Մեր հասարակությունը այլևս գիտի, որ մենք ապրում ենք ավտորիտար մի երկրում, որտեղ խոսք ասելու համար մարդը կարող է կալանավորվել։ Ընդհանրապես կարելի է Հայաստանում արդեն կալանավորվել այլընտրանքային, իշխանությունից տարբերվող ցանկացած կարծիք ունենալու համար։ Դեպքերը բազմաթիվ են։ Այսպես կոչված հումանիտար Արևմուտքը լռում է։ Լռում է ոչ այն պատճառով, որ չգիտի, թե ինչ այլանդակություններ են տեղի ունենում։ Լռում են այն պատճառով, որովհետև նրանց աշխարհաքաղաքական հետաքրքրությունները նրանց դրդում են պաշտպանել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, որովհետև Նիկոլ Փաշինյանը իր հերթին համաձայնել է Հայաստանը դարձնել պրոքսի պատերազմի գործիք։ Կասկած չունենաք, որ ճիշտ այն պահին, երբ Նիկոլ Փաշինյանը կորոշի դույզն-ինչ հակառակվել Արևմուտքի լիբերալ գլոբալիստական էլիտաներին, նրանք անմիջապես կնկատեն բոլոր այն խախտումները, ժողովրդավարության սահմանափակումները, այն այլանդակություններն ու լկտիությունները, որ գրանցվում են այսօրվա Հայաստանում։